Բայ բարեկամներ, հերթական ողջույնը երկիր մեդիայի եթերից, դուք դիտում եք երկիրը, երկիրը շարքը։ Մեր շարքի հերթական թողարկումը մեր լավագույն գյուղերից մեկից է, Գողթ է կոչվում գյուղը։ Գողթը Գառնիի և Գեղարդի, ինչպես ասում են, միջնամասում է, մեր հնամենի գյուղերից վաղուց դարեր, հազարամյակներ մենք այստեղ ապրում ենք, գոնե 13-րդ դարի հիշատակություն ունենք, Գողոտ անունն են նշվում։ Մենք այստեղ հանդիպելու ենք, վստահ եմ, ստեղծագործ աշխատող արարող մարդկանց։ Գողթը այս պահին ունի 2010 բնակիչ, այս թիվն է արձանագրված, ու հավատացեք, որ սա այն գյուղերից է, որ արտագաղթի մասին չի խոսում, արտագաղթի մասին չի էլ մտածում։ Ինձ վստահեցնում են, որ կա ընդամենը մեկ տուն, որի դռները փակ են, այդտեղ մարդ չի ապրում։ Իհարկե մոտ 10 գուցե 15 տուն նաև ամառանոց են համարվում, նրանք ովքեր գուցե ապրում են Երևանում, ամառները գալիս են այստեղ 1-2 ամիս կամ մի քանի շաբաթ բնակվում են։ Գյուղի խնդիրների մասին եմ ուզում խոսել, ոռոգման խնդիր, ինչպես հայաստանյան 900 գյուղերից շատերում կա, այստեղ նույնպես խմելու ջրի խնդիր չունենք, գազ ունի գյուղի մոտավորապես 90%-ը, մնացածն էլ ինչ-որ իրենց գումարը եթե հայթայթեն, գիտեք, թանկարժը խողովակաշարի 1 մետրը քաշեն, զբաղվում են հիմնականում այգե գործությամբ, բացառապես ընտիր միրգ ստանալու նպատակ ունեն ու բացառապես էլ ընտիր միրգ են ստանում, 700 հեկտար այգի ունենք, մոտավորապես 100 հեկտար վերջին 2-3 տարիներին է ավելացել, այստեղ շինարարություն է կատարվում, հանդիսությունների սրա են սարքում, իհարկե սկո արարողություններն էլ այստեղ կանցկացվի, ասենք բանակի խնջույքները նույնպես կճանապարհեն իրենց որդիներին բանակ պահելու հայրենիքը, իսկ մեր հայրենիքը, ինչպես գիտենք, ամենալավն է, աշխարհի միակ հայրենիքը հայրիս համար, նրանք ովքեր ժամանակին հեռացել են հայրենիքից, թող լավ իմանան, որ հայրենիքում ապրում են մարդիկ, ովքեր ավելի շատ են սիրում երկիրը, Հայաստանը, ովքեր ապրելով երկիր ու Հայաստան են պահում, որովհետև մեր երկիրը երկիր է։ Այդ Գողթ գյուղում ենք, մեր լավագույն գյուղերից մեկում, ասաց ենք, որ գյուղացիները հիմնականում զբաղվում են այգե գործությամբ, բայց վերջին տարիներին Գողթը առանձնանում է մեր մյուս գյուղերից, հատկապես իր ջերմոցներով, 20 հեկտար ջերմոց ունենք, այստեղ 2 խոշոր ձեռնարկություն կա, մեկը Էկոտոմատո, մյուսը Արմյանսկի ուռաժայ, հայկական բերք անուններով, Արան տնորենն է ձեռնարկության, այո, և սեփականատերը և բոլորում համատարած վարդեր են։ Բոլորում համատարած վարդեր են մեր մոտ։ Բնական է, որ գյուղից շատերը, շատ-շատերը այստեղ են։ Հիմնականում մեր մոտ աշխատում են Գառնի, Գողթ և Գեղարդ գյուղերը, ժողովուրդը, դե հիմնականը վարդի մշակումը աշխատում են մեծ մասամբ կանայք։ Դե բնական է։ Կանայք, հա, աշխատողներ մոտ մի 200 հոգի աշխատող ունենք, այս 2-3 գյուղերից, ու փառք ասում, մենք էլ են գող, իրանք էլ են գող։ Տարին բոլոր 365 օրը մենք այստեղից վարդ ենք հաղում։ 365 օր, ամառ թե ձմեռ, ամեն օր յուրաքանչյուր ակնթարթ պետք է վարդը մշակել և աշխատել։ Են երկար է, միլիոն վարդը, հիմա այստեղ չգիտեմ միլիոնն է թե ինչ։ Լինում է նաև, իհարկե, բայց ծաղիկ կա, որ աճացնում ենք, միլիոններով պետք է աճացնենք, որ կարենանք և հասցնենք և կարենանք մեզանից ինչ-որ բան ներկայացնել շրջակա շուկայում գործելու համար։ Վարդը ձեզ համար առաջին հերթին ինչի խորհրդանիշը։ Գեղեցկություն, սիրո։ Սեր և գեղեցկություն, սեր և գեղեցկություն, Գողթ գյուղում մենք ամենուր ենք տեսնում այս պահին, իհարկե ջերմոցներից դուրս էլ տեսնում ենք մարդկանց, ովքեր գեղեցիկ մարդիկ են, գեղեցիկ իրենց ապրելակերպով, աշխատանքով, նաև սիրով, որ դնում են հենց հայրենիքում աշխատանքի վրա, մենք շատ ենք սիրում մեր գեղեցիկ հայրենիքը։ Շնորհակալություն, անսահման գեղեցկություն և առատ բերք ենք մաղթում, սա վարդաշխար էր իսկական։ Որպես պատրիոտներ միշտ աշխատում ենք, որպես են ինչ-որ ստեղծում ենք մեր երկրում, մեր երկրի համար։
Գողթեցիք, ասում են գողթեցի, չէ՞ հենց։ Այո, գողթեցի։ Զբաղվում են նաև անաստապահությամբ, սա ֆերմա է, ֆերմայի տարածքում ենք եւ ֆերմայի վարիչը։ Ոչ թե ֆերմայի վարիչը, այլ ֆերմայի տեր վարիչը, մարդ ու բանը վարիչը։ Հասկացաք։ Այո։ Շատ հաճելի է, վարիչը զբաղվում է ոչխարաբուծությամբ ու այ սիս պայեր եկել դարեն ու մայրերը խառնվեցին իրար, հա։ Մայրերը գնացել են արածելու, գնացել են կապ բերեն, հա։ Այո, իրիկուն գալիս են, թողում են կատեն ես արքից մոտավորապես։ Հիմա քանի ոչխար, քանի գարկ կա այս պայն ստեղ մոտավորապես։ 240 ոչխար կա, մայր ոչխար, մոտ 180 գար, հլե էլի կան ծնելու, էլի, էլի կան, ծինը չի վերջացել, չի ավարտվել, հենց այսօր էլ մի հատ ծնել, գնաց երեխեն դաշտից բերի։ Դաշտում է ծնել, հա։ Դաշտում է ծնել։ Ոչխարը կտում եք, կաթը ստանում եք, որը դառնում է պանիր։ Պանիր են կանում։ Կաթը որպես այդպեսին չի վաճառում։ Չէ, չէ, պանիր, պանիր, մշակվում է կաթը որպես պանիր, պանիրն ենք վաճառում։ Պետք չի վար կաթը մթերենք, ազնենք ինչ, մենք ինքներս տնական պայմաններում։ Ավելի շատ պանրագործությունից ստացող եկամուտ է ենթադրում, թե հենց գարը իր մսով։ Գարը, գարը իր մսով ավելի շատ եկամուտ է բերում, քան թե կաթը, բայց դե էլ ենք կաթնել ենք օգտագործում էլի։ Այծեր էլ ունեք։ Այծեր էլ ունեմ, ցեղատեսակը Զանավյան, Զանին Ստիպարոտ է, այո, կոկ տես մազերը ճիճ իրանց վրա կոկ, իրանք շատ կաթնատու են։ Ու զույտ են շատ ժամանակ բերում, նաև իրաց պետքատվությունը բարձր, հա։ Հա, 25-ը այծ եմ բերել, դրսից եմ բերել այս ցեղատեսակը եւ ուզում եմ նաև ավելացնել։ Մաղթում եմ հաջողություն ձեր գործերին։ Եվ մեղվաբույտ եւ այգեգործ եւ գյուղացին պիտի, այո, գյուղատնտեսությամբ զբաղվի, որպեսզի իր եկամուտը ստանա ու երկիրը թողնելու մասին չմտածի։ Մենք գողտ գյուղում ենք։ Գողթ գյուղում ենք, եւս մեկ անգամ շեշտում եմ, ասացի որ բազմաթիվ գողթեցիների հետ ենք հանդիպելու, զրուցելու ենք, բայց հիմա մի հաճելի առնակնկալ ինձ արդեն պատահեց, համոզված եմ ձեզ համար էլ հետաքրքիր կլինի, ծանոթացեք, խնդրեմ, Սանդրա։ Սանդրան ծնվել մեծացել է գողթում։ Սուտ։ Սանդրան ծնվել մեծացել է այլտեղ, բայց արդեն քանի տարի ապրում գողթում։ 6 տարի։ 6 տարի Սանդրան ապրում է գողթում, իսկ ծնվել է որտեղ։ Օրիգինալ Ամստերդամ։ Հիմա սա ինչ է, B&B է։ Ես հյուրտուն ունեմ, այն կեմպինգ ունեմ։ Այն կեմպինգ մենակ 2 հատ կա in Armenia, այն ուրիշ չկա։ So Որտեղ է այդ կեմպինգը։ Հեյնա կա։ Հեյնա Կորչի կա։ Ես կողմը։ Հա, ես դուց ցած չի պրոբլեմ, բայց հա հիմա Կորչի, because ես ապրիլիսի մեկ բացեմ, so հիմա շուտ արա Կորչի for ապրիլիսի։ Կորչի չի ասած։ Կորչի։ Կորչի, հա, Կորչի for լրիվ ապրիլիսի մեկ finish պատրաստա։ Լավ, հոլանդիան թողելա Սանդրան եկել Հայաստան, ինչու։ Ինչու, իմա ամուսին մաշնակեց ին տարիք, եմուտ հաշխտումա, դրամա ես երկ վեցտարի առաջ իմ ամուսինի ես կալիսա կողթ, որ օգնել սովորել ին այս մեծ եմուտ հենա ին կողթ։ Ա, հոլանդական ծաղիկների գործով ամուսինը եկել է, ամուսինն էլ է հոլանդացի։ Այո, ես իմ ամուսին ստարտ հենա աշխատում է հենա, սովորել, ես սովորել արջի ինձ կտրել, իմ ամուսին սովորել ինձ տեմպրտուր աշջան ամեն ինձ, երկ տարի առաջ իմ կոչի վինես, արջի լրիվ լավ աշովորել, ես ես տուն հանել, են ստարտ հյուրը տուն։ Ես տունը առել եք, ձերնա։ Այո, ամեն ինձ իմը։ Շատ են գալիս տուրիստներ։ Հա, բայց ես մենակ չէի հայ, մենակ եվրոպյան մարդ գալիս է հենա։ Չէ հայ։ Քիչա, քիչա։ Հա։ Հայերը քիչ են գալիս։ Ես special for Europe մարդ։ Հասկացա, հատուկ եվրոպացիների համար։ Իսկ քանի մարդ միանգամից կարող է մնալ այստեղ։ 5, 6, 10։ 8 մարդ։ 8 մարդ, ահա, դա ենք ճիշտ։ Մինչև կյանքի վերջ Սանդրան ապրելու է գողթում։ Հա։ Հաստատ։ Հաստատ։
Շնորհակալություն, այսպես Սանդրայի հետ զրուցեցինք, իմ խոսքերի կեսը Սանդրան չհասկացավ, Սանդրայի խոսքերի կեսը ես չհասկացա, համոզված եմ, մնացած կեսը հասկացել է հեռուստադիտողը, սա էր մեր հայրենիքի մի հատվածի, Գողթ գյուղի հետաքրքիր գյուղացիներից, Գյուղացիներից է, ում անունն է Սանդրա, ծնվել մեծացել է Հոլանդիայում, Ամստերդամի կողմերում ու որոշել է մինչև կյանքի վերջ ապրել մեր հայրենիքում, որովհետև մեր հայրենիքը լավն է, մեր համար է, ու նաև նրանց համար, ովքեր ուզում են ապրել մեզ մոտ. Ստեսյուն, հաջողություն. Ապրես, Գիտենք, որ Գողթ գյուղը Գեղարդի հարևանությամբ է կամ հակառակը Գեղարդ է Գողթի հարևանությամբ, կարևոր չէ, շատերս Գեղարդում լինում ենք, մտնում ենք, նայում ենք, ուսումնասիրում ենք, հիանում ենք եւ այլն, ու դուրս գալիս տեսնում ենք, որ համատարած շատ լավ առևտուր է գնում, շատ լավ ասելով բարիքներ ենք մենք տեսնում, այնտեղ ոչ միայն հուշանվերներ, նաև Գեղարդի ավանդական հայկական գաթան ու այդ գաթաների 90%-ը, եթե ոչ ավելին, պատրաստում են հենց Գողթ գյուղում, բարև ձեզ։ Մենք հարց ու փորձով էլ իմացանք, թե որտեղ են նաև պատրաստում, ձեր անունը։ Քրիստինե։ Քրիստինե։ Ես Վարդանն եմ Երկիր մեդիայից, եկել ենք ձեր գյուղում շրջելու ու նաև գաթային պիտի անդրադառնանք, սա այսպես ասենք ձեր բիզնեսն է կամ բիզնեսներից մեկը։ Շատ կան խոհուն էր գյուղում։ Դե կան էլի, կան ահագին կան, երևի կան, ես չգիտեմ էտենց, բայց կան։ Այսինքն միայն ձեր գաթան չի վաճառվում, չէ՞։ Այո, միայն մերը չի վաճառվում, կան։ Մարդիկ այդպես են ապրում, էլի, ովքեր որ դրսում աշխատանք չունեն կամ չեն գնում։ Դա շատ լավ աշխատանք է։ Այո, շատ լավ աշխատանք է, հաց վաստակելու աշխատանք է, չենք դժգոհում։ Հաստատ բանավանդ, որ պահանջարկը կա, բանավանդ, որ թույլ տվեք ասել, այնքանը էժան չէ։ Հիմա սովորեցնում ենք հեռուստադիտողին, հեռուստադիտող կանաց, ինչպես պատրաստել իսկական գաթա, որը մենք տեսնում ենք Գեղարդում։ Սովորական ալյուր ցորենի։ Ալյուրա, այո, նախընտրելի է մարգարին, բայց մարգարին չենք գծում, կարաքել է, կարաքը, դե ասում են, որ տենց բանով չէ, ձեթ են ավելի ճիշտ լցնում, ինչ որ ճիշտնա չխափենք ժողովրդին, ձեթ են լցնում, կարաքի տեղը ոչ, ինչի խափենք ժողովրդին, ձեթ են լցնում, իմաց չունի որ խափելու, ձեթով ավելի ճիշտ ավելի լավ է ստացվում։ Հիմա սա կախելու են թոնի մեջ։ Այո, հիմա սա էլ կվերջացնենք, նոր կտնենք, կկախենք։ Հա, հիմա տարերն եք կտրում։ Այո, հիմա տարերն ենք կտրում։ Մի քիչ բարդ process է սա։ Գրելու եք էլի Գեղարդ, հա։ Այո, գրում ենք Գեղարդ։ Եթե ուզում եք ուրիշ բան կգրենք։ Գրեք Երկիր։ Կգրեմ։ Հա։ Կլինի։ Ահա, կլինի։ Այս մի գաթան գրում ենք Երկիր, որ ասեմ գրեք Երկիրը, Երկիրը շատ կլինի, բայց այս մեկը գրելու ենք Երկիր։ Ու միշ Քրիստինեն իր վերջին գաթանքը ձևավորի, մենք իհարկե այդ գաթան տեսնելու ենք եւ հերակա հյուրասիրելու ենք մեր բոլոր հեռուստադիտողներին, մենք էլ ազնիվ ասենք, բարեկամներ, մենք ապրում ենք մեր հայրենիքում, մեր երկրում, մեր հոգսերով, մեր աշխատանքով, մեր ուրախություններով, մեր երջանիկ պահերով, որովհետեւ մենք պանդուղ չենք, մենք ապրում ենք Հայաստանում եւ վստահորեն ասում ենք երկիրը, երկիրը։ Thank you.